Մայիսի 17-ին Սոտքում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումների կողմից սադրանքի արդյունքում վիրավորում ստացած բուժակը դուրս է գրվել հոսպիտալից։ Այս մասին մեդիահաբին տեղեկացրին պաշտպանության նախարարությունից։ Նա ստանում է ամբուլատոր բուժում, հայտնեցին նախարարության լրատվական բաժնից։ Արցախի ազգային ժողովի հերթական նիստի ժամանակ ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանը հանդես է եկել հայտարարությամբ։ Նա դիմել է նախագահ Արայիկ Հարությունյանին։ Հրաժարականի դիմում ներկայացրեք, պարոն նախագահ, կամ դրեք ձեր վստահության հանրաքվեն։ Եթե ժողովուրդը չի վստահում, որ ընտրվել եք, ապա կհեռանաք։ Եթե ժողովուրդը ձեզ չվստահեց, ես էլ եմ հեռանալու, ասել է Թովմասյանը։ Կաթի արտադրողներն այսօր փակել են Երևան-Սևան մայրուղին։ Քիչ առաջ այնտեղ լարված վիճակ էր։ Մեդիահաբի հետ զրույցում ակցիայի մասնակիցներից մեկն ասաց, որ Կոտայքի մարզի և Գեղարքունիքի մարզի մոտ 40-ից 50 տնտես վարող պայմանավորվածություն է ձեռք բերել փակել ճանապարհը Կաթի գինը թանկացնելու պահանջով, որպեսզի Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոփյանը կամ վերջինիս տեղակալը հանդիպի իրենց և լսի իրենց պահանջները։ Նիկոլ Փաշինյանի որդու Աշոտ Փաշինյանի առևանգման մեջ կասկածվող զոհված զինվորի մայրը Տիկին Գայանեն հացադուլ է հայտարարել։ Այս մասին լրագրողների հետ զրույցում ասաց ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Ագնես Ախամոյանը։ Տիկին Գայանեն հացադուլ է հայտարարել, սպասում է առերեսմանը և իր համար անհասկանալի է, թե ինչու է գործընթացն այսքան ուշանում, նշեց պատգամավորը։ Կառավարության այսօրվա նիստի օրակարգում ընդգրկված նախագծի համաձայն Հայաստանի Հանրապետության նախագահը, վարչապետը, ազգային ժողովի նախագահը և նրանց ընտանիքի անդամները պետության կողմից երաշխավորված անվճար բժշկական օգնություն կստանան։ Ըստ որոշման պետբյուջեի միջոցների հաշվին արտոնությունից օգտվելու իրավունք ունեն միայն նշյալ պաշտոնյաների ամուսիններն ու ծնողները։ Մայիսի 25-ին Մոսկվայում կկայանա Նիկոլ Փաշինյանի, Իլհամ Ալիևի և Վլադիմիր Պուտինի եռակողմ հանդիպումը։ Այս մասին կառավարության այսօրվա նիստում հայտարարեց Նիկոլ Փաշինյանը։